Պողոսյան։ Հարգելի գործընկերներ, ներկայացնեմ մեր նախագահի թեկնածուհին Տիկին Հովսեփյանի կենսագրությունը։ Տիկին Հովսեփյանը ծնվել է 1991 թվականի դեկտեմբերի 7-ին Արցախի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտում։ 2008-ից 2012 թվականներին սովորել է Երևանի պետական համալսարանի Արևելագիտության ֆակուլտետի թուրքագիտության ամբիոնում, ստանալով բակալավրի աստիճան՝ գերազանց առաջադիմությամբ։ 2012-ից 14 թվականներին նույն ֆակուլտետում շարունակել է ուսումը մագիստրատուրայում նույնպես գերազանց առաջադիմությամբ։ 2015 և 19 թվականներին անցել է Հայաստանի դիվանագիտական ակադեմիայի դիվանագետների վերապատրաստման դասընթացները։ 2018 թվականին ուսանել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Մասաչուսեթս նահանգի Բոստոն քաղաքում գործող Թավթս համալսարանի իրավունքի և դիվանագիտության Ֆլեչչեր դպրոցում։ 2019-ից 21 թվականներին եղել է Երևանի պետական համալսարանի համաշխարհային պատմության մասնագիտության ասպիրանտ։ Աշխատանքային գործունեությունը սկսել է 2013 թվականին Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունում, զբաղեցնելով տեղեկատվության և հասարակության հետ կապերի վարչության առաջին կարգի մասնագետի, այնուհետև առաջատար մասնագետի պաշտոններ։ 2016-ից 18 թվականներին դասավանդել է Արցախի Հանրապետության Մեսրոպ Մաշտոց համալսարանի պատմության ամբիոնում, վարելով Թուրքիայի պատմության և Հարավային Կովկասի էթնոքաղաքական պատմություն առարկաները։ Մոսկվայում հրապարակվող Մերձավոր Արևելքի ինստիտուտ վերլուծական պորտալի տասնյակ հոդվածների և վերլուծությունների հեղինակ է։ 2019-ից 23 թվականներին աշխատել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության սահմանակից երկրների վարչությունում, իր դիմումի համաձայն ազատվել է աշխատանքից։ 2023-24 թվականներին հանդիսացել է Քաղաքական իրավունքների հայկական կենտրոն իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահը։ 2025 թվականին անցել է Business Development Group կազմակերպության նախագծերի ղեկավարման հիմունքների որակավորման ծրագիրը։ 2025-26 թվականներին զբաղեցրել է Հայաստանի բիզնեսմենների ասոցիացիայի նախագծերի ղեկավարի պաշտոնը։ 2015 թվականին Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարության ստեղծման տարեդարձի առթիվ և դիվանագիտական բարեխիղճ ծառայությունների համար արժանացել է Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարության պատվոգրով։ 2021 թվականին դիվանագետի օրվա կապակցությամբ բարեխիղճ և պարտաճանաչ աշխատանքի համար պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության շնորհակալագրով։ Ամուսնացած է, ունի երկու զավակ, տղաներ։ Արեգա Հովսեփյանը, Տիկին Հովսեփյանը շատ սկզբունքային, արժանապատիվ, ուժեղ անհատականություն է, ում մեջ համադրվում են խելքը, մարդկային որակները և պատասխանատվության մեծ զգացումը։ Արեգան չի սիրում, որ շատ խոսում են, ավելի շատ սիրում է, որ գործում են և գործով է ապացուցում։ Շատ կարող եմ խոսել իմ գործընկերոջ մասին, բայց այսքանով սահմանափակվեմ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, թեկնածության վերաբերյալ կարող եք գրանցվել հարցերի համար, գրանցում։